Ես ողջունում եմ ուժեղ Հայաստան ֆրակցիայի որոշումը ձեր տեխնացությունը առաջադրելու ու մի զարմացեք, որ ձեր տեխնացության նկատմամբ դրական վերաբերմունք կա, դուք հարց եք հնչեցնում, ինչի նախորդ տեխնացուին չքվեարկեցին, որովհետև դա քվեարկություն էր նշանակում չէր, եւ յուրաքանչյուրը քվեարկելուց իր վրա նաեւ պատասխանատվություն է վերցնում այդպիսի կենսագրական բեռ ունեցող տեխնացուի համար։ Եվ երբ որ դա չի ուզում վերցնի, չի քվեարկում։ Եվ այս դեպքում ես կարծում եմ այլ որոշում կլինի։ Ես իհարկե համաձայն եմ, որ քվոտ դոնթի բանաձևով այսուհետ պետք է երևի օրենքը փոխենք եւ ում հասնում է այդ ֆրակցիան ուղիղ նշանակում լինի, բայց քանի դեռ այս քվեարկության այս ձևը կա, պատասխանը դա է Տիկին Մանուկյան։ Չնայած վերջի երկու պատասխաններն ընդհանուր առմամբ շատ դրական եմ գնահատում ձեր ուրեմն պատասխանները հարցերին եւ առհասարակ ներկայանալը եւ շնորհակալություն ինձ ցիտելու համար դուք շատ ճիշտ եք հասկացել ի տարբերություն ձեր գործընկերոջ որովհետեւ այդ իշխանությունը ժողովուրդն է ձևավորում եւ ընդդիմությունը եւ իշխանությունը իշխանություն են եւ փոխանցեք խնդրում եմ ձեր գործընկերոջը այս միտքը եւ մի հարց էի ձեզ ուզում տալ Տիկին Ղարամանյան մի խանգարեք Եվ պարոն Ալեքսյան, խնդրում եմ ապահովեք լռությունը։ Ես ձեզ մի հարց եմ ուզում տալ, դուք ֆինանսական աշխարհում վերջին տարիներին տարբեր դիրքեր եք ունեցել եւ անկախ նրանից, որ հիմա անդիմության մեջ եք։ Խնդրում եմ 18-ից, ասենք 25 թվականը, քան դեռ չեք մտել քաղաքականության մեջ, ասեք այդ ոլորտում 3 դրական քայլ որ տեղի ունեցել։ Եթե չասեք, ես շատ կտխրեմ, որովհետեւ չեք կարող չնկատել, որ այնուամենայնիվ եղել են բարեփոխումներ։ Պարոն Հարությունյան, չեմ կարող չարձագանքել ձեր գնահատականներին գործընկերոջս կենսագրության մասին, չեմ հասկանում ինչ կենսագրական բեռի մասին է խոսքը, իմ գնահատմամբ պարոն Ֆարմանյանը պրոֆեսիոնալ եւ լավ մարդկային որակներով անձնավորությունով, որ վստահաբար պատվով կտաներ եւ իր փորձն ու գիտելիքները կծառայեցներ այս հանձնաժողովի նախագահի պաշտոնին ձեր գնահատականների հետ համաձայն չեմ ինչ վերաբերում է ինչ լավ բաներ կտեսնեմ դժվարանում եմ չեմ ասում որ չկա գուցե կա այս պահին մի քիչ դժվարանում եմ հիշել կարող եմ ասել օրինակ որ վերաֆինանսավորման տոկոսադրույքը 2022-ից իջնում է բայց օրինակ դա չի անդրադառնում վարկերի տոկոսների վրա սպառողականների այդ թվում մի քիչ չեմ հասկանում գուցե գների կայունության ապահովման տեսանկյունից որպես կենտրոնական բանկի վարչարարություն աշխատում է բայց ոչ վարկերի տոկոսադրույքների մասով շատ դժվարացել է նույն փլաֆի օրենքի շրջանակներում աշխատանքը շատ բարդացել է հարկային վարչարարությունը երբ որ հարկային ստուգողները կարող են գալ ու խանգարել ընկերության բնականոն աշխատանքին նախկինում նման բան չկար իրենք գալիս էին թվերը ուզում էին գնում էին հիմա գալիս են նստում են կողքդ եւ քեզ խանգարում են չգիտեմ էլ ինչ դրական բաներ ասեմ Հարգելի գործընկերներ ես վստահ եմ դուք լիքը դրական բաներ կասեք բայց հիմա ձեր ասելու հերթը չի խնդրում եմ մի ընդհատեք խնդրեմ Տիկին Մանուկյան շարունակեք Այո Արձագանք Հիմա դրանցից որն է դրականը Չգիտեմ դուք գնահատեք պարոն Հարությունյան Շատ լավ ձեր քանի որ ելույթ եմ ունենալու եւ ժամանակը չկորցնելու համար այնտեղ զուտ ասեմ ձեզ դուք էլ կարող եք նայել նույնիսկ AI chat-երին հարցնեք երբ որ ձեր գործընկեր պարոն Աբրահամյանը Հայաստանից բանկերի օտարերկրյա բանկերի գնալու մասին էր խոսում զուտ որ հարցնեք կտեսնեք որ դա ներհայաստանյան կամ հայաստանյան իրականություններով եւ իրողություններով ընդհանրապես պայմանավորված չի եղել շնորհակալություն Ուրեմն արձագանքի հնարավորություն Պատասխանել իհարկե կարող Պարոն Հարությունյան կարող եմ ենթադրել որ դուք կարծում եք որ Հայաստանում ներդրումային միջավայրը առողջ է եւ ամեն ինչ կարգին է Ես մի քիչ այլ դիրքորոշում ունեմ Շատ լավ շնորհակալություն